Ողջույն։ Այս դասախոսությունը հիմնված են Andrew Ng-ի հայտնի մեխանիկական ուսուցման դասախոսությունների վրա, որոնք ստեղծվել են 2016-17 թվականներին։ Andrew Ng-ը աշխարհահռչակ մեխանիկական ուսուցման պրոֆեսոր է, ով դասավանդել է այս դասախոսությունները Ստենֆորդի համալսարանում։ Քանի որ նա ինձանից և խելացի է և փորձառու այս ուղությամբ, ես անիմաստ կտա այս պահին փորձել ավելի լավ կառուցել այս դասախոսությունները։ Այս դասախոսությունները թարգմանված են անգլերենից և փոքրինչ փոփոխված են իմ կողմից։ Եթե հասկանում եք անգլերեն, կարող եք նաև դիտել իր YouTube-ի վիդեոները։ Լինքը կտնեմ այս վիդեոյի նկարագրությունում։ Դե, սկսեցինք։ Ինչ է մեխանիկական ուսուցումը։ Այս տեսանյութում կփորձենք սահմանել, թե ինչ է դա, և նաև կփորձենք հասկանալ, թե երբ արժե օգտագործել մեխանիկական ուսուցումը։ Նույնիսկ մեխանիկական ուսուցման մասնակիցների շրջանում չկա ընդունված սահմանում, թե ինչ է մեխանիկական ուսուցումը։ Բայց թույլ տվեք ցույց տալ մի քանի օրինակ, թե մարդիկ ոնց են փորձել այն սահմանել։ Ահա թե ինչ ահա այն սահմանումը, թե ինչ է մեխանիկական ուսուցումը ըստ Արթուր Սամուելի, որը տրված է 1959 թվականին։ Նա մեխանիկական ուսուցումը սահմանեց որպես ուսումնասիրության ոլորտ, որը համակարգիչներին տալիս է սովորելու ունակություն առանց հստակ ծրագրավորված լինելու։ Սամուելը հայտնի էր նրանով, որ դեռ 1950-ական թվականներին գրեց շաշկու ծրագիր, և զարմանալին այն էր, որ ինքը լավ շաշկի խաղացող չէր, այսինքն ոնց կարող է մեկը գրել ծրագիր, որ անի մի գործ, և որ հենց ինքը ծրագրավորողը այդ գործը լավ չի անում։ Այդ ծրագիրը խաղալով ինքն իր դեմ, դիտարկելով, թե որ դիրքերն են տանում հաղթանակի և որ դիրքերն են տանում պարտության, տասնյակ հազարավոր խաղերից հետո ծրագիր սովորեց ժամանակի ընթացքում ի վերջո շարքի խաղալ ավելի լավ, քան ինքը Արթուր Սամուելը։ Սա ուշագրավ արդյունք էր։ Սամուելը շարքի շատ լավ խաղացող չէր, բայց նաև իր ծրագիրը կարողացավ իրեն հաղթել։ Դրանով համակարգիչը կարողացավ ձեռք բերել շարքի խաղալու լայն փորձ։ Պաստորեն ինքը երկար խաղաց և լայն փորձ ձեռք բերեց, որը օգնեց հաղթել Սամուելին։ Սա որոշ չափով ոչ պաշտոնական սահմանում է և ավելի հին, վերջերս 1998 թվականին Թոմ Միչելը ավելի ժամանակակից սահմանում է տվել, ով Քարնեգի Մելոն համալսարանի պրոֆեսոր է։ Այսպիսով Թոմը մեխանիկական ուսուցումը սահմանում է հետևյալ կերպ։ Ասել է, թե համակարգչային ծրագիրը սովորում է Ե փորձառությունից, Տ առաջադրանքի նկատմամբ, Պ արդյունավետության ցուցանիշով, եթե Տ առաջադրանքի արդյունավետությունը Պ ցուցանիշով լավանում է Ե փորձառությունից։ Օրինակ, խաղացող շաշկի ծրագրի համար Ե փորձառությունը կլինի տասնյակ հազարավոր խաղերը, առաջադրանք Տ-ն կլինի շաշկի խաղալը, իսկ Պ ցուցանիշը կլինի շաշկի ծրագրի նոր մրցակցի դեմ հաղթելու իր հավանականությունը։ Ենթադրենք ձեր էլեկտրոնային, դիտարկենք մի այլ օրինակ։ Ենթադրենք ձեր էլեկտրոնային փոստի ծրագիրը դիտարկում է, թե որ էլեկտրոնային նամակներն եք դուք նշում սպամ և որոնք չեք նշում որպես սպամ։ Այդ գործողության հիմնվա ծրագիրը սովորում է ավելի լավ գտնել սպամ էլեկտրոնային նամակները։ Այս դեպքում Տ առաջադրանքն է դասակարգել էլեկտրոնային նամակը սպամ կամ ոչ սպամ, և փորձառությունն է դիտարկել ձեր պիտակավորումը
էլեկտրոնային նամակները, երբ որ դուք պիտակավորում եք, եւ P արդյունավետությունն է ճշգրտորեն դասակարգել էլեկտրոնային նամակները։ Այսպիսով, մեր ծրագիրը դե առաջադրանքը եւ փորձությամբ ժամանակի ընթացքում ավելի լավ P ցուցանիշ ցույց կտա։ Այս դասընթացում կսովորենք տարբեր տեսակի ուսուցման ալգորիթմներ։ Կան մի քանի տարբեր տիպի ուսուցման ալգորիթմներ, որոնցից հիմնական երկու տեսակներն են այսպես կոչված վերահսկվող ուսուցում, supervised learning անգլերեն, եւ չվերահսկվող ուսուցում, այսինքն unsupervised learning։ Հաջորդ տեսանյութերում ավելի մանրամասը կսահմանենք, թե դրանք ինչ են, այս տերմիները ավելի լավ կհասկանանք։ Բայց պարզվում է, որ վերահսկող ուսուցման ընթացքում մենք սովորացնենք մեքենային անել ինչ-որ մի բան, մինչդեռ չվերահսկվող ուսուցման մեջ մենք թույլ կտանք մեքենային սովորել անել ինչ-որ մի բան ինքնուրույն, այսինքն ինքն իրեն կսովորի, մենք պետք չի իրեն սովորացնենք։ Մի անգամացեք, եթե այս երկու տերմինները լավ դեր չեք հասկանում, ինչպես ասացի, մյուս տեսահոլովակներում մենք ավելի հստակ կսահմանենք դրանք։ Նաև կլսենք, կսովորենք ուսուցման տեսակներ, որ ինչպիսիք են քաջալերող ուսուցումը, անգլերեն reinforcement learning, եւ առաջարկվող համակարգեր, recommender systems։ Քաջալերող ուսուցում դուք հավանաբար կնկատեք, օրինակ եթե ինչ որ մի բան ուզում եք ձեր ժանը սովորացնեք, սովորաբար ասում են կատարեք դրական քաջալերում, որպեսզի շունը ավելի լավ սովորի, այսինքն եթե շունը մի ուզում եք թաթը տա, եւ նա երբ որ թաթը տալիս է, դուք նրան գովում եք կամ ինչ որ մի փոքր համով բան եք տալիս, այսինքն քաջալուժում եք, երբ որ ինքը ճիշտ բան է անում, դրանով նա սովորում է։ Նույն ձևով նաև սովորացնում են երեխաներին, շատ արդյունավետ մեթոդ է։ Առաջարկող համակարգերի օրինակներ են, օրինակ երբ որ դուք YouTube-ով վիդեո եք նայում, YouTube-ը առաջարկում է այլ վիդեոներ, որոնք նման են, եւ կարծում եմ դուք դրանք էլ կհավանեք, կամ երբ որ առևտուր եք անում online խանութներից, նա գտնում է ինչ հաջորդ ապրանքը դուք կհավանեք, որպեսի առնեք։ Փաստորեն սրանք մեքենայական ուսուցման ալգորիթմների տեսակներ են, որոնց մասին ավելի մանրամասը կխոսենք հետագայում։ Ամենայն դեպս առավել օգտագործվող տեսակներն են վերահսկող եւ չվերահսկող ուսուցման տեսակները։ Մենք նաև շատ ժամանակ կծախսենք այս դասընթացին սովորել ուսուցման ալգորիթմների կիրառությունները, այսինքն թե որ խնդրի դեպքում ինչ ալգորիթմ արժե կիրառել։ Այսինքն մենք չենք խոսի միայն գործիքակազմի մասին, այսինքն թե ինչ գործիքներ կան, այլ նաև թե ինչպես օգտագործել այդ գործիքները տարբեր աշխարհի խնդիրներ լուծելուց։ Ըստ Andrew-ի, նույնիսկ Սիլիկոնյան հովտում կան շատ մասնագետներ, ովքեր չգիտեն, թե ինչպես օգտագործել ճիշտ ձևով մեքենայական ուսուցման ալգորիթմները։ Այսինքն նրանք սովորում են, որ գոյություն ունեն ինչ-որ գործիքներ, փորձում են լուծել, բայց օգտագործում են ոչ ճիշտ ժամանակ եւ ոչ ճիշտ ոչ համապատասխան խնդիրներ լուծելուց։ Այսինքն մենք պետք է այդ խնդիրները փորձենք նվազեցնել հավանականությունը, որպեսզի մենք այդպիսի խնդիր կունենանք։ Եթե ավելի լավ սովորենք, ավելի քիչ հավանական է, որ հայտնվենք այդ մարդկանց ցուցակում, ովքեր կարող են երկար ժամանակ կորցնել խնդիրը լուծել ոչ ճիշտ մեթոդներով։ Ուսով եմ, որ ձեզ կդարձնեմ հզոր մասնագետ, ով կկարողանա նախագծել եւ կառուցել լուրջ մեքենայական ուսուցման համակարգեր եւ լուծել մարդկանց պիտանի խնդիրներ։
Շնորհակալություն։